Ողջույն։ Այսօր կխոսենք Golang-ի array-ներից կամ ինչպես հայերեն են ասում, զանգվածներից։ Array-ները դրանք նույն տիպի փոփոխականների հավաքածու են, այսպես ասած collection, կամ այլ կերպ ասած, array-ները կարող են պարունակել մեկից ավելի արժեքներ նույն տիպի եւ պետք է ունենան հստակ չափ։ Ենթադրենք ունենք user-ների բավականին շատ քանակ, ինչպես պետք է դրանք մենք պահենք, կամ պետք է ունենանք ինչ-որ item 1, իր մեջ պահենք առաջի user-ին, ունենք item 2, իր մեջ պահենք երկրորդ user-ին, ու այսպես այնքան, ինչքան որ շատ լինի մեր user-ների քանակը, բայց դրանք լինեն որ դինամիկ, այսպես մենք հստակ չիմանանք իրենց չափը կամ ու սա ստացվում է արդեն բարդություն իրենից, որովհետև իրանց հետ աշխատելը ավելի է բարդանում ու հետո մոտեցումը ավելի բարդացնում է գործը, քան հեշտացնում։ Եկեք տեսնենք, թե ինչպես ենք array-ները հայտարարում Golang-ում։ Մենք գրում ենք var items, քառակուսի բաղագծերի մեջ իր չափը ու type-ը, string։ Եկեք տպենք print line-ով ու տեսնենք, որ ունենք error, որովհետև print line-ը չի կարող տպել aggregated type-ը։ Դրա մենք կօգտագործենք հետևյալը, ինչը սա կանցնենք արդեն մյուս դասին, եկեք ուղղակի գրենք fmt print line items։ Ու կտեսնենք, որ մեր զանգվածը դատարկ է։ Ամեն մի անդամի վրա հղվելու համար օգտագործում ենք քառակուսի փակագծեր ու կատարում ենք վերագրում, այսինքն կարող ենք գրել items 0 հավասար է hello, իսկ items 1-ը հավասար է word օրինակ համար, հա։ Ու մենք կտպենք արդեն կունենք hello, word ու age string-ները մեր array-ի մեջ։ Դե գրենք items 3 ու ինչ-որ վերագրում կատարենք այստեղ արդեն, մենք կստանանք error, որովհետև մեր զանգվածը չունի երրորդ անդամ, որովհետև ինդեքսացիան սկսում է ոչ թե 1-ից, այլ 0-ից, ինչպես տեսանք։ Մեր զանգվածը ունի 3 հատ անդամ ու ինդեքսացիան սկսում է 0-ից, այսինքն 0, 1, 2։ Մյուս տարբերակը հայտարարման, ինչպես գիտենք արդեն items get 0 ու հավասար է մենք ստացենք քանակը զանգվածի 3 ու տեղում կարող ենք միանգամից հենց արժեքավորել մեր զանգվածը ու տալ արժեքները։ Այստեղ մենք հստակ տալիս ենք, թե ինչ չափ ունի մեր զանգվածը, հնարավոր է նաև դա թողնել, որպեսզի գոն հաշվի մեր փոխարեն, այսինքն 3-ի փոխարեն 3-ը get, ու սա գոյին կհուշի, որ ինքը պետք է արդեն քանակը գուշակի, հաշվի ըստ մեր տված item-ների քանակից։ Size-ը հաշվելու համար գրում ենք արդեն len ու items, len-ը ֆունկցիա է Golang-ում արդեն built-in, ու դարձանք մեր array-ը, վերադարձնում թե ինչ չափ ունի մեր զանգվածը։ Այժմ եկեք տեսնենք, ստեղծենք մեկ այլ փոփոխական, վերագրենք նրան մեր array-ը։ Այս դեպքում կատարում է array copy, այսինքն արժեքները ամբողջությամբ կնորինակվում են մյուս array-ի մեջ, այն կարող ենք ստուգել փոփոխություններ անելով new box-ի մեջ, կարող ենք տեսնել, որ new box-ը դրանից փոխվում է, իսկ items-ը ոչ։ Այսպեսով այսքան այսօր մենք ցանկացանք array-ներին, իմացանք, որ array-ը պետք է ունենա հստակ սահմանված չափ, ու այն չափը չի կարող փոխվել ամբողջ ծրագրի ընթացքում։ Իմացանք ոնց պետք է աշխատել array-ների հետ, իմացանք, որ array-ները copy են լինում մեկի արժեքը մյուսին վերագրելուց եւ չի փոխանցում reference։ Մյուս դասին կխոսենք slice-ներից ու այնտեղ ավելի հստակ կհասկանանք reference value փոխանցման տարբերակները, ինչ է reference փոխանցումը, ինչ է value փոխանցումը։ Շնորհակալություն, այսօր այսքանը, կհանդիպենք մյուս դասին։